Կոտայքի մարզում տրանսպորտային ցանցի բարելավումը վերջնական փուլում է։ Աշխատանքի մոտ 95%-ն արդեն կատարված է, հերթում 3 երթուղի է։ Արդեն հաջորդ տարի սկիզբ նոր երթուղով կկապվեն Զովունին, Երևանը, Քասախն ու Պրոշյանը։ Այս ցանցում կգործի 15-ից 18 նոր ավտոբուս, դրանք կհասնեն մինչև հանրապետական հիվանդանոց։ Բարելավման հերթում նաև Հրազդան-Երևան երթուղին է։ Սպասում ենք տրանսպորտային միջոցների, որոնք նախատեսված են մինչև հոկտեմբերի վերջը, դեռ այսօր նաև Հրազդան քաղաքում ունեցանք քաղաքապետի հետ հանդիպում, նախատեսվում է Հրազդան-Երևան երթուղու համար ևս 15-ից 18 տրանսպորտային միջոց ներառել տվյալ երթուղու շահագործման համար։ Իսկ մինչև կգործեն նոր երթուղիները, մուլտիտրանսպորտ ընկերությունը պատասխանատու գերատեսչությունների հետ համաձայնեցված ժամանակավորապես գործարկել է Զովունի Դավիթաշեն երթուղին։ 12 համարը սպասարկել է Զովունին։ Կոտայքի մարզի օպտիմալացման շրջանակում պարտավորվածություն ունի Երևան քաղաքը իր երթուղիները հետ քաշել դեպի Երևանի սահմաններ, որը օրենքի սահմանում Երևան քաղաքը իրագործել է։ Ժամանակավոր երթուղուց դժգոհ քաղաքացիների համար ընկերության գլխավոր տնօրենը պարզաբանում է. մոտակա ամիսներին խնդիրներն ամբողջությամբ կլուծվեն, որևէ մեկը մի տեղից մյուսը գնալու համար խնդիր չի ունենա, փոքրինչ համբերություն է պետք։ Եղել են խնդիրներ, արտաքին խնդիրներ, ներքին կարգավորման մեջ մենք խնդիր չենք ունեցել, խնդիրները ունեցել ենք տրանսպորտային միջոցների ներկրման հետ, բայց խնդիրները կարգավորված են։ Եվ ես հավաստիացնում եմ բոլոր այն բնակիչներին, նամանավանդ Գառնի, Գողթ, Գեղարդ, Զորախբյուր, ամառանոցներ կան այնտեղ կապնված, Ջրվեժ համայնք, համայնքներից նաև Հրազդան, Երևան օգտվողները, առաջիկա բոլոր խնդիրները կարգավորված լինելու։ Այսօր մենակ Հրազդանում հանդիմա ժամանակ մենակ Լեռնանից գյուղը հանդես եկա, որ ասեց մեկ տրանսպորտային միջոցը մի քիչ բավարար չի, իմ կողմից խոսքեմ տրվել, որ պետք է ևս երկրորդ տրանսպորտային միջոցը տրամադրեն։ Այսինքն այս փուլում այսպես աշխատելով համայնքի բնակչության հետ, մենք հասնում ենք այն իրավիճակին, որպեսզի բնակչությունը որևէ տեսակի բողոք չհանդես չգա, որ ես մնում եմ դուրսը կայնած, կանգառում կայնած, ասենք ինձ չեն սպասարկում։ Սակագնի փոփոխությունը ևս կամայական չէ, մի շարք օբյեկտիվ գործոններ կան, որոնք էլ հանգեցնում են գնի բարձրացման։ Բոլորիս աչքի առաջ ամեն ինչն է թանգացել, նույն սպասարկողը, արհեստավորը, թանգացրել է իր սպասարկման աշխատանքը, նույն վառելիքը, նույն պահեստամասը, ամբողջը պահեստամասը կան 200-300-400% են թանգացել, տարբերությունը նախանցած տարվա նկատմամբ 40%-50% վառելիքի նկատմամբ ունենք 45%։ Ընկերության աշխատանքի հիմքում ուղևորների անվտանգությունն է, անկախ դժգոհություններից, մտահոգություններից Դալակյանը Զովունեցիներին հորդորում է չխոչն դոտել վարորդների աշխատանքը։ Կեսօր ես դեպք ստացա, նույն այս Զովունի համայնքի հետ կապված, մարզում 3 ամիս էս որևէ գործառու չի եղել, բնակիչը շատ է, նորմալ երթևեկում են ու շատ հասանել ու շատ գոհ շնորհակալ։ Ինչ տեղ ունեցա, մի քանի կանայք փորձել են նույնպես նորից խանգարեն, թե 3 թե այսօր են, ես դեպքում դավել եմ, ինչ անշարակում, չի կարելի սա, կբերի մի անհնարին իրավիճակի, որ վարորդը տվյալ պահին չկարողանա կարգավորել տրանսպորտային միջոցը, չի կարելի փոխադրման ժամանակ որևէ տեսակի գործառույթ իրականացել, որը կխանգարի երթուղ աշխատանքին։ Երթուղին Իրանից ներկայացնում, ես օրինակը բերեմ, որ պատկերացնենք, 5 կիլոմետր 400 մետր, երթևեկության Զովունի Դավիթաշենի մասին է խոսքը, երթևեկության ընթացքը, տևողությունը տևում է 37-ից 38 րոպե, սա շատ բավականին բարձր տևողություն է, հիմա պասեք այդ որտեղ է ստացել տեղահանությունը, ուրեմն տրանսպորտային միջոցը մոտրապես 25-ից 26 րոպե գյուղի մեջ պտույտ է կատարում, որպեսի ուղևորներին նստեցում կատարի դեպի փոխադրումը վերջնակետ, սա շատ բավական բարձր է, սա ինչի, որ կարելի է խոսալ 2 կիլոմետրա, 1 կիլոմետրա Երևան, որ ծննդակետից մինչև վերջնակետ 5 կիլոմետր 400 մետր։ Քաղաքական ենթատեքստ ընկերության տնօրենը հորդորում է չփնտրել, անուններ չտալ, մուլտիտրանսպորտը վարում է միայն տրանսպորտային քաղաքականություն։ Կոմպոնենտ տեսա, որ կա ինչ-որ տեսակի քաղաքական, ես պարզ եմ ասում, ընդհանրապես չեմ գտնում ու թույլատրելի չի ցույց տա, որ Գագիկ Ծառուկյանը ինչ-որ կերպ գործնության հետ կապ ունի, ընդհանրապես կապ չունի, որտեղ ընդհանուր առումով առաջին կորվանից տվյալ ընկերության գործողությունները և գործնեությունը և քաղաքականությունը մշակվում է միայն ու միայն իմ կողմից և իրագործվում է միայն ու միայն իմ կողմից։
Մոտապագայում կոտայքում տրանսպորտային նոր ցանցն ամբողջությամբ արդիականացվելու է, տրվելու են ժամանակակից լուծումներ, նոր ավտոբուսներից մինչև քարտային համակարգի ներդրում։ Էրմինե Ղարիբյան, Երևան Ղամբարյան, Էպիկենտրոն։